Եվրասիական մայրցամաքը ձևավորվող բազմաբևեռ աշխարհում առաջնորդող դեր է ունենալու։ Ռուսաստանի արտգործնախարարի պնդումն է։ Ղազախստանում ԱՊՀ երկրների արտգործնախարարների խորհրդի նիստից հետո է Սերգեյ Լավրովը այսպիսի հայտարարություն արել։ Ռուսաստանի նախագահ Պուտինը հանդես է եկել Եվրասիական անվտանգության ճարտարապետության ձևավորման նախաձեռնությամբ, որը կընդգրկի ամբողջ եվրասիական մայրցամաքը բոլոր երկրներով ու կազմակերպություններով։ Փորձագետների խոսքով ռուս-ամերիկյան ջերմացող հարաբերությունների ֆոնին Մոսկվան հետխորհրդային բոլոր ռազմաքաղաքական հարթակներն օգտագործում է կորսված ազդեցությունը վերականգնելու համար։ ԱՊՀ երկրները ոնց որ եւ ֆիքսած է Ռուսաստանի ռազմավարական փաստաթղթերում, դոկտրինալ փաստաթղթերում մնալու են նույն արժեքներն ունենալու, ինչ որ նախկինում են ունեցել։ Ռուս-ուկրաինական պատերազմի սկզբում Հայաստանն ու Ադրբեջանն ըստ Կովկասագետի տարվել են արևմուտքի հետ սիրախաղով ու հակառուսական տրամադրություններ են գեներացրել։ Վերաբերմունքը Ռուսաստանի հանդեպ արդեն փոխվում է։ Բայց հիմա, երբ անգամ Սպիտակ տունն է Կրեմլի հետ լեզու գտնելու մասին մտածում, իրավիճակ է փոխվում նաև Հայաստանում։ Ըստ փորձագետի դեպի Ռուսաստան հայ պաշտոնյաների այցերի հաճախակիացումն է սրավառ ապացույցը։ Վաշինգտոն-Մոսկվա հարաբերությունների ձնհալից հետո լուրեր տարածվեցին, թե Փաշինյանը հանձնարարել է գերատեսչություններին, բայց չթողնել ռուսաստանյան որևէ միջոցառում։ Լավրովի հետ ԱՊՀ երկրների արտգործնախարարների խորհրդի նիստին իհարկե անձամբ Միրզոյանը չի մեկնել, որովհետև նա Անտալիայում է, բայց նիստին ներկա է եղել փոխարտգործնախարար Մնացական Սաֆարյանը։ Խորհրդարանի նախագահ Ալեն Սիմոնյանը, որ այսօր խորհրդարանի միջանցքներից մեկի պատերին ամրացրել է Եվրամիության դրոշներ 11 երկրի գործընկերների ստորագրություններով, 5 օրից Սանկտ Պետերբուրգ է մեկնելու ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովի նիստին մասնակցելու։ Կովկասագետ Կարեն Իգիթյանի խոսքով Փաշինյանի իշխանությունը հիմա փորձում է բալանսավորել արտաքին քաղաքականությունը, որովհետև արևմուտքի աջակցությունը էլ առաջվա պես առարկայական չէ։ Իրանք հասկացել ընդամենը մի բան, որ այն երկրները, որոնք որ իրանց ինչ-որ բան են երաշխավորում, ասում են, եթե այսպես անեք, մենք այդ հարցերը կլուծենք, հա, այդ խնդիրներ չեք ունենա։ Այդ երկրները դրանով էլ չեն զբաղվում, կամ չեն ցանկանում, կամ ռեսուրս չունեն։ Ապրիլի 7-ին Ռուսաստանում հավատարմագրված դեսպանների հետ հանդիպման ժամանակ հրապարակ օրաթերթի տեղեկություններով արտգործնախարար Սերգեյ Լավրովը բավականին կոշտ զգուշացրել է այն երկրներին, որոնք օգտվելով ռուս-ուկրաինական պատերազմից արևմուտքի ազդեցության գոտին են ընդլայնել։ Հրապարակի տեղեկություններով Լավրովն ընդգծել է Հայաստանի պրոարևմտյան դիրքորոշումը։ Այնտեղ ամեն ինչ հիշում են եւ որպես հուսալի գործընկեր չեն նայել Փաշինյանի թիմին։ Այնուամենայնիվ, ըստ փորձագետի, Մոսկվան Երևանի հետ հարաբերություններում չի անցնելու կացնային քաղաքականության։ Համենայն դեպս, քանի դեռ հարցը վերջնական լուծված չէ ուկրաինական ճակատում։ Հայաստանի իշխանությունն էլ փորձելու է հետ ողորմյա անել ու նետվել ռուսների գիրկը։ Սա ինչ որ չափով կաշխատի, որովհետև Ռուսաստանը չի ուզում, որ որևէ երկիր սառեցնի իր մասնակցությունը։ Բացի դա, Իգիթյանի պնդմամբ Ռուսաստանում էլ են հասկանում, երկիրը ու ժողովուրդը մի բան է, կառավարությունն ու իշխանությունը մի այլ բան։ Քաղաքականությունը Հայաստանում կարող է փոխվել, բայց այս տարածքը չի դադարելու հետաքրքրել Դաշնությանը ռազմավարական շահերի տեսանկյունից։ Կարնե Մանգասարյան, Առաքել Օհանյան և Հարություն Մաթևոսյան, Հայլուր։